չեն կարողան միացյալ հանդեսքան և դրա մեջ կա օբյեկտիվ են, սուբյեկտիվ են կա։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 500 միլիոն դրամի գրանտներ է տվել հասարակական կառույցներին։ Նույնիսկ ես չեմ իմացել դրա մասին, նույնիսկ ես, ես տեղեկացված մարդ եմ, ես առաջա, ոնց են ասում, հիմնադիրներից մեկն եմ, ու բոլորի հետ էլ մեր մասի չէ, նույնիսկ ես չեմ իմացել, դա կրիմինալ չի, այդ 500 միլիոնը հետո պարզվեց, որ Առյուծի բաժինը 5 կամ 6 կազմակերպություն են ստացել, որոնց հիմնադիրը նույն մարդն է, ուրեմն հասարակական թևում նույնպես այսպիսի երևույթներ կան և շահեր կան։ Դա օբյեկտիվ է, մենք փորձում ենք, մենք իմ նամակը գնացել է պրեզիդենտին, էլ ինչ անեմ, հենց այս հարցով, մինչև թանկացումը։ Պատասխանեք իրա։ Ցավն էլ հենց այդ է, որ չի եկել, ուրիշ ինչ կարամ անեմ,